Եվ կարևոր եմ համարում եւս մեկ անգամ այս առիթով բարձրաձայնել այն ընկալումը, որը ես ունեմ, բացարձակապես չհավակնելով, որ սա ամբողջական ցանկ է, կամ չբացառելով, որ այս հայեցակարգի վրա դեռ պետք է մենք աշխատենք, այսինքն ոչ թե չբացառելով, ես 100%-ով համոզված եմ։ Եվ ուրեմն Հայաստանի Հանրապետության ժողովրդի ազգային արժեքներն են հայոց պետականությունը, Հայաստանի Հանրապետությունը։ Ես կարծում եմ, որ սա թիվ 1 ազգային արժեքն է Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Հայաստանի Հանրապետության անկախությունը, ինքնիշխանությունը, քաղաքացիությունը, ժողովրդավարությունը, բանակը։ Ընդ որում, այս կետի վրա ես ուզում եմ մի մեկնաբանություն անել, նաև բանակի նկատմամբ մեր ընկալման փոփոխության մասին։ Բանակը Հայաստանի Հանրապետության անհրաժեշտ է ոչ թե որպես պատերազմի, այլ որպես խաղաղության գործիք։ Ինչպես ընդհանրապես մնացած բոլոր պետական ինստիտուտները։ Շարունակելով թվարկումը, Հայաստանի պատմությունը, հայ ժողովրդի բանահյուսությունը, մասնավորապես էպոսը, հավատալիքները, լեգենդները, առասպելները, հայոց լեզուն և գրերը, հայ գրականությունը, ներառյալ թարգմանական գրականությունը, գիտելիքը, գիտությունը, համահայկական ներուժը, հայկական սփյուռքը։ Ինչու արժեք, որովհետև այն մարդիկ, ովքեր տունը ձեռք են բերել և գնացել են վարձով ապրելու, այդ մարդիկ մեր ինքնության և մեր հանրության մասն են, և այստեղ էլ մենք պետք է մեր ռազմավարությունները ճշգրիտ ձևակերպենք։ Շարունակելով թվարկումը, հայրենիքը, ընտանիքը անհատը։ Եթե անհատը օրինակ ազգային արժեք, հա, և մենք ես էլ շատ կարևոր բանա, որ մենք պետք է կարողանանք անհատին արժևորել, ինչը մեր իրականության մեջ այդքան էլ ընդգծված չի, որը նույն բանի շորի գույնի նկատմամբ վերաբերմունքից արտահայտվում է։ Որտեղ հանրությունը չպետք է որոշի անհատը ինչ գույնի շորով դուրս գա փողոց։ Անհատը ինքը պետք է որոշի ինչ գույնի, ինչ գույնը արտահայտում է իր ինքնությունը, անհատականությունը, այդ գույնի շորով էլ պետք է դուրս գա փողոց։ Հայ առաքելական սուրբ եկեղեցին, հայ կաթողիկ եկեղեցին, հայ ավետարանական եկեղեցին, քրիստոնեությունը։ Ընդ որում շատ է խոսվում այն մասին, և մենք փորձ է արվում մեզ մեղադրել նրանում, որ մենք որոշ արժեքների նկատմամբ չունենք պատշաճ վերաբերմունք, ես կարծում եմ, որ սա բացարձակապես չի արտահայտում իրականությունը։ Որտեղ եթե որոշ ինստիտուտների ներսում գտնվող մարդիկ իրենց գործողություններով վարկաբեկում և զրոյացնում են այն ինստիտուտները, որոնք ունեն ժողովրդի համար Հայաստանի ազգային արժեքի նշանակություն, ես չեմ ասի, որ դա կառավարության գործը չի, դա կառավարության գործն է, և մենք թերևս պետք է զբաղվենք դրանով, բայց դա կառավարության մեղքը չի։ Սրանում ես համոզված եմ հաստատ։ Շարունակելով արժեքների թվարկումը, հայ աշուղական, գուսանական, ժողովրդական, դասական, հեղինական և էստրադային երաժշտությունը, հայկական պարարվեստը, հայկական կերպարվեստը, հայկական բեմարվեստը, հայկական ճարտարապետությունը, հայրենի բնաշխարը իր կենսաբազմազանությամբ, առաջադիմությունը, ազատասիրությունը, ինքնասիրությունը, հյուրասիրությունը, կրթասիրությունը, աշխատասիրությունը, օրինապահությունը, հարգանքը և հանդուրժողականությունը ուրիշ մարդկանց, ժողովուրդների, կրոնների նկատմամբ, եղբայրական զգացումները և հարաբերությունները ազգային փոքրամասնությունների նկատմամբ և անկախտելի միությունը նրանց հետ արտահայտված Հայաստանի Հանրապետության քաղաքացիությամբ, հայկական խոհանոցը, նյութական և ոչ նյութական ժառանգության բոլոր այն նմուշները, որոնք արտահայտում, պատկերում, նկարագրում և խորհրդանշում են Հայաստանի Հանրապետության ժողովրդի վերը նկարագրված ազգային արժեքները։ Եվ ինչ կապ ունի սա 2023 թվականի բյուջեի կատարման
հաշվետվության հետ։ Կապողիղը, որ սա էլ մյուս նպատակն է, որ բյուջեի ծախսմամբ մենք պետք է ապահովենք այս արժեքների պահպանումը և զարգացումը։ Եվ սա էլ հաջորդ գլոբալ նպատակն է, որը մենք պետք է մեր առաջ դնենք։ Ես հիմա չեմ ուզում խոսել այդ աշխատանքի մեթոդների մասին, դրա մասին խոսելու առիթներ ունեցել ենք և դեռ համոզված եմ կունենանք։